Բարև ձեզ Արմ ռադիոյի եթերում մամուլի տեսությունն է, ստուդիայում Դավիթ Մուրադյանն է։ Հայոց աշխարհը մտավախություն է հայտնել, թե Եվրամիության փափուկ բարձերը Հայաստանի համար սպառնալից փշոտ վտանգ են պարունակում։ Թերթը գրում է, թե Եվրամիության արտաքին գործերի հանձնակատար Քեթրին Էշթոնի տարածաշրջանային այցի երթուղին ու նպատակներն արդեն ավանդական են դառնում արևմուտքի քաղաքագետների համար։ Հայոց աշխարհը համոզմունք է հայտնում, թե Բաքու, Թբիլիսի, Երևան կամ հակառակ հաջորդականությամբ ընթացող շրջապտույտները կոչված են ի ցույց դնել, որ եվրոպական հանրությունը, Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանն ընկալում է Հարավային Կովկասի մեկ ամբողջության շրջանակում։ Չորրորդ ինքնիշխանությունը կարծում է, որ իշխանության համակարգի ներսում ակնհայտ ինչ-որ բան է կատարվում։ Թերթը գրում է. ընդ որում համակարգն ինքը լավ չի պատկերացնում, թե ինչ է կատարվում իր հետ, ու բոլորը մի տեսակ շփոթված վիճակում են։ Այնուհետև չորրորդ ինքնիշխանությունը նշում է, թե նախագահ Սարգսյանը չափազանց հաճախ է խոսում մարդկային տեսակի, վերափոխման, արժեհամակարգի ու նման այլ բաների մասին։ Թերթի պնդմամբ նրա թիմակիցները չեն հասկանում, թե արդյոք նախագահը լուրջ է ասում, թե պարզապես խոսելու ուրիշ թեմա չունի։ Երեկ էլ ահա քաղաքապետարանում ելույթ ունեցավ ու հայտարարեց, թե միասնությունը պետք է կառուցել արժեհամակարգի, արժեքների ու օրենքի շուրջ, թե կոնկրետ ինչ արժեհամակարգի մասին է խոսքը, այդպես էլ ոչինչ չասաց, եզրափակում է թերթը։ 168 ժամը պնդում է, թե իր պաշտոնավարման ավելի քան 3.5 տարվա ընթացքում Տիգրան Սարգսյանը թերևս ընդամենը մի ճշմարտացի հայտարարություն է արել։ Ներկայումս Հայաստանում կա ճեղքվածք հայտարարագրված արժեքների եւ իրականության միջև, ասել է Տիգրան Սարգսյանը նոյեմբերի սկզբին Բրյուսելում մասնակցելով Եվրոպայի ժողովրդական կուսակցության հերթական համաժողովին։ Ըստ 168 ժամի Տիգրան Սարգսյանի այդ հայտարարությունը երկրի իշխանությունն ապացուցում է գրեթե ամեն օր, գրեթե ամեն որոշմամբ ու քայլերով։ Թերթը եւս անդրադարձել է նախորդին Երևանի նոր քաղաքապետ Տարոն Մարգարյանի երթմնակալության ընթացքում նախագահ Սերժ Սարգսյանի ելույթին եւ կոչին, որ պետք է համախմբվել արժեհամակարգի, արժեքների եւ օրենքների շուրջ։ Թերթը պնդել է, որ մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունները սակայն հակասում են նախագահի հայտարարության տրամաբանությանը եւ այդ գործընթացները հաճախ տեղի են ունենում վարչապետի կամ նախագահի ուղղակի կամ անուղղակի մասնակցությամբ։ Ժողովուրդը զարմացել է, որ դեռ անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանի այցը Ռուսաստան չավարտված վարչապետ Տիգրան Սարգսյանը մեկնել է Վրաստան հարևան երկրի հետ տնտեսա-քաղաքական դաշինքի մասին խոսելու համար։ Ժողովուրդը մեջբերել է նոր ժամանակներ կուսակցության նախագահ Արամ Կարապետյանի խոսքը, ով ասել է, թե մեր երկրի արտաքին քաղաքականությունը հետընթաց է ապրում։ Այսինքն մեկը Մոսկվայում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը վերաբերող թղթեր է ստորագրում, մյուսը գնում է նրա թշնամու հետ պայմանավորվածություններ է ձեռք բերում, ասել է Կարապետյանը, եւ Կարապետյանի խոսքով Ռուսաստանն այժմ գլուխ չի հանում, թե Հայաստանն այսօր ում հետ է եւ ինչ է ուզում։ Ազգը փորձել է խորհրդարանի ուժերից պարզել դիրքորոշումը այն վարկածի հանդեպ, թե նախագահ Սերժ Սարգսյանը կարող է ժամանակից շուտ հրաժարական տալ, որպեսզի նախագահի ընտրությունը տեղի ունենա խորհրդարանի ընտրությունից շուտ եւ այդպիսով խորհրդարանի ընտրությունը դառնա ավելի վերահսկելի։ Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Արմեն Մարտիրոսյանը նման սցենարը հավանական չի համարել, դրա ապացույց համարելով երկրի երկրորդ դեմքի հրաժարականը։ Օրինակ Երկիր կուսակցությունից Խաչիկ Հարությունյանը եւ Հայ հեղափոխական դաշնակցությունից Արտյուշ Շահբազյանը եւս դա անհնար են համարել։ Շահբազյանի կարծիքով դա կարող է բերել երկրի համար անցանկալի ցնցումներ։ Առավոտը փորձել է Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ օրինաց Երկիր կուսակցություններից պարզել, թե արդյոք այդ կուսակցությունները կհետևեն հանրապետական կուսակցության օրինակին, նույնպես սկսելով պաշտոնակությունների շղթան։ Բարգավաճ Հայաստանից Բաղդասար Մհերյանն ասել է, թե ՀՀԿ-ում տեղի ունեցածը չի նշանակում, որ շղթայական ռեակցիայով պետք է տարածվի նաև մյուս կուսակցությունների վրա։ Մհերյանի խոսքով այս պահին ԲՀԿ-ում նման քննարկում չկա։ Իսկ օրինակ Երկիր խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանն ասել է, թե ՀՀԿ-ն ամենամեծ քաղաքական ուժն է եւ այնտեղի ցանկացած իրադարձություն գրավում է բոլորի ուշադրությունը։ Բիշարյանը եւս ասել է, թե օրինակ երկրում պաշտոնակությունների խնդիր առաջ չի քաշվել։ Հայկական ժամանակը զրուցել է Հայաստանի գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի մամուլի քարտուղար Սոնա Տրուզյանի հետ։ Խոսնակը հաստատել է, որ գլխավոր դատախազը շարունակելու է պաշտոնավարել մինչև 2013 թվականը իր լիազորությունների ավարտը։ Թերթը նշել է, որ այնինչ իշխանության որոշ ներկայացուցիչներ սկսել են խոսել, որ Հովսեփյանին շուտով փոխարինելու են նոր դատախազով։ Թերթը նույնիսկ նշել է, թե նոր դատախազի թեկնածուն է անվտանգության խորհրդի այսօրվա քարտուղար Արթուր Բաղդասարյանը։ Թերթը պնդել է, թե Հովսեփյանը նույնիսկ արդեն ներկայացրել է
հրաժարականի դիմումը, բայց դրա մասին հրապարակվելու է ավելի ուշ։ Հայկական ժամանակը նաև վստահեցրել է, որ մինչև տարեվերջ լինելու են իշխանական լուրջ փոփոխություններ։ Հրապարակ թերթը տեղեկացրել է, որ նախորդին ներկայացվել է ոստիկանության եւ Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության հերթական համատեղ ծրագիրը։ Իսկ ընդհանրապես ըստ թերթի ոստիկանության համակարգում մոտ $180,000 դրամաշնորհային եւ այլ ծրագրեր են իրականացվում։ Փաստորեն ոչ հեռու անցյալում հասարակական կազմակերպություններին գրանտակեր անվանող ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը լուրջ մարտահրավերի առաջ է կանգնած՝ շարունակել գրանտային ծրագրերը եւ դասվել գրանտակերների շարքին, թե հրաժարվել դրանից, եզրափակում է թերթը։ Այսքանը տեղական մամուլի տեսության համար ստուդիայում աշխատեց Դավիթ Մուրադյանը, քիչ հետո կընտրենք նաև արտերկրի մամուլի տեսությունը։ Ցտեսություն։ Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը հանձնարարել է դրական լուծում տալ վերջերս այդ երկրում մեղադրված ռուս օդաչուի ճակատագրի հարցին, փոխանցում է Ինտերֆաքս գործակալությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության եւ Մամլո ծառայության վարչության հաղորդագրություններով 3 Ալմաաթայում ԱՊՀ պաշտպանության նախարարների խորհրդի 61-րդ նիստի ավարտին Անատոլի Սերդյուկովը երկկողմանի հանդիպում է անցկացրել Տաջիկստանի պաշտպանության նախարար գեներալ-գնդապետ Շերալի Հայրուլլոևի հետ։ Սերդյուկովը Տաջիկ գործընկերոջը հայտնել է Տաջիկստանում մեղադրված ռուս օդաչուի ազատ արձակման վերաբերյալ պրակտիկ քայլերի իրականացման անհրաժեշտության մասին, ինչին Հայրուլլոևը հայտարարել է Տաջիկստանի նախագահի հանձնարարության մասին դրական լուծել այս հարցը, ասվում է հաղորդագրության մեջ։ Ուկրաինայի նախագահը հերքել է երկրի վարչապետի արտահայտությունները գազի գնի շուրջ Ռուսաստանի հետ բանակցությունների վերաբերյալ, հաղորդում է Վզգլադ թերթը։ Վիկտոր Յանուկովիչը մեկնաբանել է վերջին օրերս տարածված հաղորդագրություններն այն մասին, որ իբրև Ռուսաստանն ու Ուկրաինան գրեթե ձեռք են բերել ռուսական գազի գնի վերաբերյալ նոր համաձայնագիր։ Ուկրաինայի նախագահի խոսքերով դա այդպես չէ, եւ այդ թեմայով արտահայտվող մարդիկ, դրանց թվում նաև ուկրաինական վարչապետ Ազարովը, հեռու են այդ գործընթացից։ Այսօր դեռ վաղաժամ է խոսել որևէ գնի մասին։ Մենք մոտեցել ենք այս հարցի լուծմանը, սակայն դեռևս այդ գործընթացը լիովին ավարտված չէ, հայտնել է Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչը 5 շաբթի օրը Օդեսայում։ Նրա խոսքերով Ռուսաստանն ու Ուկրաինան մեծ ցանկություն ունեն լուծելու այս հարցը, սակայն դրա համար ժամանակ է պահանջվում։ ՌԻԱ Նովոստին փոխանցում է, որ վրացական միլիարդատեր Բիձինա Իվանիշվիլին, որը որոշել է զբաղվել քաղաքականությամբ, հայտնել է, որ իշխանությանը գալուց հետո նրա նախագծերի մեջ է մտնում Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորումը եւ վրացական ապրանքի վերադարձը ռուսական շուկա, ինչը հեշտ չի լինելու։ Ինչպես ասաց Բիձինա Իվանիշվիլին պրեսկոնֆերանսին, հայտնի չէ, որքան ժամանակ է անհրաժեշտ Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար, սակայն Վրաստանի այժմյան իշխանությունների դեպքում դա տեղի չի ունենա։ Մեզ սպասում են բարդ բանակցություններ, մենք դա հասկանում ենք, սակայն ոչ մի անհնար բան չկա։ Սաակաշվիլու կառավարման պայմաններում ոչինչ տեղի չի ունենա եւ այդ հարցը սառեցվելու է, ընդգծել է Իվանիշվիլին։ Խոսելով ռուսական շուկայի փակման մասին վրացական ապրանքների համար, բիզնեսմենը նշել է, որ դա Վրաստանի իշխանությունների ոչ դիվանագիտական արտահայտությունների արդյունքն է։ Ռեգնում գործակալությունը փոխանցում է, որ Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանը 3 հանդիպել է արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով Եվրամիության գերագույն հանձնակատար Քեթրին Էշտոնի հետ, որը ժամանել է Երևան իր տարածաշրջանային այցի շրջանակներում։ Վերջին ժամանակներս Եվրամիության հետ մեր հարաբերությունները անցել են զարգացման նոր փուլի։ Դրա շնորհիվ մենք նոր իմպուլս ենք հաղորդում երկրում իրականացվող ռեֆորմներին, հայտնել է նա Հայաստանի կառավարության ղեկավարների հանդիպմանը։ Քեթրին Էշտոնը իր հերթին բավարարվածություն է արտահայտել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման տեմպերով։ Նա նշել է, որ լավ հասկանում է, թե ինչպիսի զանգվածային գործ է անում Հայաստանը ազատ առևտրի մասին մեծածավալ համաձայնագրի եւ Եվրամիությունում ասոցիացված անդամակցության մասին համաձայնագրի կնքման հարցում։ Եվրոհանձնակատարը նշել է, որ տպավորված է այն առաջընթացով, որին հասել է Հայաստանը, ընդգծելով, որ կան բոլոր նախադրյալները Եվրամիության հետ պետության հարաբերությունների ավելի շատ խորացման համար։ Ադրբեջանի պետնավթաընկերությունը ձեռք է բերել ExxonMobil ամերիկյան նավթային հսկայի Esso Schweiz շվեյցարական ստորաբաժանումը, հաղորդում է Իտար-10-ը։ Արկուվաճառքի համապատասխան պայմանագիրը չորեքշաբթի օրը կնքվել է Ցյուրիխում։ Գործարքի գումարը չի հրապարակվում։ Ձեռք բերելով Esso-ն, Ադրբեջանի պետնավթաընկերությունը ձեռք է բերել 170 լցակայանի ցանցի սեփականություն, Շվեյցարիայի ողջ տարածքով բալոններով գազի վաճառքի ստորաբաժանում, գազալիցքավորող գործարան, համատեղ ձեռնարկություններ եւ կետեր, որոնք զբաղվում են Ժնևի եւ Ցյուրիխի օդանավական
նավթակայաններում ինքնաթիռների լիցքավորմամբ։ Ավելի վաղ Շվեյցարիայում բացվել է պետնավթաընկերության ներկայացուցչությունը, որը զբաղվում է համաշխարհային շուկաներում ածխաջրածինների մատակարարմամբ։ Սա այդ ընկերության առաջին ձեռքբերումը չէ արտերկրում։ Այն ունի ավտոլցակայանների ճյուղավորված ցանց Վրաստանում, Ուկրաինայում, Ռումինիայում ու Լևինի տերմինալում, հանդիսանում է Միացյալ Արաբական Էմիրություններում նավթալցոնող տերմինալի համասեփականատերը։ Արտերկրում ընկերության ամենամեծ ակտիվը Թուրքիայի Պետքիմ նավթաքիմիական համալիրն է։ 2011 թվականի հոկտեմբերին ընկերությունը այդ երկրում սկսել է $5 միլիարդ արժողությամբ խոշոր նավթավերամշակող գործարանի շինարարությունը։